kannst du nämlich Schmucks auch nicht. Ah, ist so. Chapelem loš, mina. Ես կյանքի ուղի ինձ համար ընտրել եմ սպորտը պրանսկամարդ։ Ապրելու և պայքարելու ձևը։ Ավադում են, որ վերջը լավ է լինելու։ Եթե ամեն ինչ լավ չէ, ուրեմն ամեն ինչ արջվում է։ Ավադքը քեզի համ ուժ է, համ մոտիվացիա է, ամեն ինչ է ես կյանքում։ Հորուսի կյանքը դիմաստալիս լինի, պետք է ամեն ինչին հավադաս, հավադաս ասում, հույսը տնես վերետ։ Բացի հավատքից հավատկար աստված դա բարդադիր է բոլորին, բայց քեզի աստված տվել է հնարավորություն պայ Ես ես պիզիկապես շատ զիպտաղում, կհաղթե տեխնիկապես տեղեն։ Տեխնիկապես տեղում, կհաղթե կրագետ տաղանդավոր տեղեն ձեր նշած։ Բայց այդ ամեն ինչին, այդ բոլորին հաղթում է աշխատասիրությունը։ Հասեմ։ Հասակում մտնես, հանգիստ աշխատիմ։ Հա։ Հինգը հանգը աշխատիմ, հանգիստ աշխատիմ, տեխնիկապես գրագետ հոզգային։
Հարի։ Ես որ եսպես պարձանք։ Կինում պարձանք ես որ։